Այս դրվագն ապացուցում է, որ ծրագրավորված պարտություն է եղել Սևակ Հակոբյան։ Սևակ Հակոբյանը Facebook-յան իր էջում գրել է. «Ես չեմ ուզում որպես ճշմարտություն ընդունել Ալիևի հայտարարությունը, սակայն նոր հարցեր են առաջացել, որին, ինչպես նախորդ անգամ գրեցի, պարտադիր պետք է մեր այսպես կոչված կառավարիչները շուտապույտ արձագանքեն»։ Առաջին, եղել է արդյոք Պուտինի և Ալիևի կողմից առաջարկ կանգնեցնել պատերազմը 2020 թվականի հոկտեմբերի 7-ին։ Երկրորդ, ինչ պայմանների բավարարման պարագայում է հնարավոր եղել կանգնեցնել պատերազմը 10-րդ օրը։ Երրորդ, ինչ վիճակում են եղել մեր զինված ուժերը, արդյոք այնքան բավարար, որ մերժվել է Պուտին Ալիև առաջարկածը, եթե եղել է իհարկե։ Չորրորդ, որքան զոհու վիրավոր են կունացել այդ օրվա դրությամբ։ Հինգերորդ, որքան տարածքային կորուստ են կունացել, արդյոք հադրութը օրինակ հանձնված է եղել պատերազմի 10-րդ օրը։ Վեցերորդ, եթե այդպիսի առաջարկ է եղել, ում հետ է քննարկել Փաշինյանը, և ինչ պատճառաբանությամբ է որոշում կայացվել չընդունել պատերազմը կանգնեցնելու առաջարկը։ Յոթերորդ, գլխավոր շտաբը ինչ դիրքորոշում է ունեցել, կարող ենք հարցերը շարունակել, հուսամ կառավարիչների խմբակից սպառիչ պատասխան կլինեն։ Հակառակ դեպքում այս դրվագը հերթական անգամ ապացուցում է, որ այս ամենը իրոք ծրագրավորված պարտություն է եղել, այն է դավաճանություն։ Այս մասին գրում էր Երևանի ինֆոն։Պառակտումը այնպիսի չափերի է հասել, որ անգամ հին համերաշխ տոհմերն են ճակտվել։ Քաղաքական տարբեր ճամբարներում հայտնված ազգականները վիճել և միմյանցից հեռացել են։ Ամենանշանավոր կոնֆլիկտը Աֆշարի սեփականատերերի Գրիգորյան եղբայրների կոնֆլիկտն է։ Եղբայրներից մեկը Աֆշարի գյուղապետ Սուրի Գրիգորյանը բացահայտորեն աջակցեց Ռոբերտ Քոչարյանի Հայաստան Դաշինքին, իսկ Արայի Գրիգորյանը ՀՀԿ-ի պատիվ ունեմ Դաշինքի համար էր աշխատում։ Թեև երկուսն էլ ընդդիմությանն էին պաշտպանում, բայց եղբայրները միմյանցից նեղացել են։ Արայի Գրիգորյանը չի ներում, որ եղբայրը իր կողքին չի կանգնել, և մինչև օրս նրանց հարաբերությունները չեն հարթվել։ Մեկ այլ նշանավոր ընտանիքում, որտեղ նույնպես ընտանեկան լուրջ ավանդույթներ են ձևավորվել, տասնյակ տարիներ նրանք իրար են սատարել, ընտրությունների պատճառով տարաձայնություններ են առաջացել և մինչև օրս չեն հարթվել։ Գագիկ Ծառուկյանը չի ներում խնամուն Հովիկ Աբրահամյանին, որը ԲՀԿ-ին աջակցելու փոխարեն Հայաստան Դաշինքին էր աջակցում։ Նման ընտանիքներում ընդունված է, որ եղբայրը, որդին, խնամին, փեսան, հարսը, քաղաքական սխալներ պիտի թույլ չտան, և այլ քաղաքական ուժի չպիտի աջակցեն։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Ընդդիմության պատգամավորները չեն մեկնի Ստրասբուրգ։ Հրապարակ թերթգրում է, սեպտեմբերի 25-ից կմեկնարկի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հերթական նստաշրջանը։ Այդ օրվանից մինչև հոկտեմբերի 1-ը Ստրասբուրգ կմեկնի նաև հայաստանյան պատվիրակությունը։ Ուշագրավ է, որ պատվիրակության կազմում ընդգրկվել են նաև Հայաստան Դաշինքի պատգամավոր Արմեն Գևորքյանն ու պատիվ ունեմ Դաշինքից Հայկ Մամիջանյանը, ովքեր թեև սույն պատվիրակության անդամ են, սակայն ինչպես հայտնի է, անցնում են քրեական գործերով, և նրանց նկատմամբ կիրառվել է խափանման միջոց, ստորագրություն Հայաստանից չբացակայելու մասին։ Հենց այս փաստից էլ օգտվելով արժանախագահ Ալեն Սիմոնյանն անցած շաբաթ սույն պատգամավորներին չեր ընդգրկել Մոսկվա մեկնող պատվիրակության կազմում, պատճառաբանելով, թե նրանց հետ կապված երկրից դուրս գալու սահմանափակումներ կան, և առաջարկել էր այլ թեկնածուներ ներկայացնել։ Սակայն ընդդիմությունը պնդել էր Արմեն Գևորքյանի և Հայկ Մամիջանյանի թեկնածությունները։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Ինչ է նշանակում Էրդողանի առաջարկած պլանն իրականում, թուրքագետ։ Ռուս թուրքագետ Վլադիմիր Ավատկովը իր Տելեգրամյան առիքում գրել է այն մասին, թե ինչ է նշանակում իրականում Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանի առարկած 5-ից ավելի աշխարհ պլանը։ Դա ըստ Ավատկովի նշանակում է մի աշխարհ, որտեղ Թուրքիան համաշխարհային տերություն է, իսկ հին մեծ տերությունները վճարում են նախկին վասալներին կլիմայի ամեն մի փոփոխության համար։ Երկրորդ, ըստ Ավատկովի, դա այն Թուրքիան է, որը ունենալու է այլ սահմաններ, չէ որ Էրդողանն ասել է, որ Թուրքիայի ֆիզիկական սահմանները տարբերվում են այն սահմաններից, որ կա սրտում։ Ըստ այդ տարբերվող սահմանների Թուրքիայի կազմում Բաթումին է և Կիպրոսը և Սալոնիկը, Հալեպն ու Մոսուլը։ Այլ թվարկումների համար ըստ քաղաքագետի պարզապես ժամանակը չի հերիքել։ Եվ երրորդ, դա թուրքական պատկերացրած արդարությամբ աշխարհն է, որտեղ Թուրքիան իսլամական և թուրքական աշխարհի լիդերն է։ Եվ վերջապես չորրորդ, դա այն Թուրքիան է, որը հաբ հանդիսանում է և որի անվտանգությունն ապահովում են անօթաչուները և միջուկային Պակիստանը։
որի ռեսուրսները մատակարարում է Ադրբեջանն ու կենտրոնական Ասիան և իր լոբիստների միջոցով ամբողջական ռեգիոնները վերահսկում։ Քաղաքագետը նկատել է, որ այդ ամենը կարող է իրականություն դառնալ, եթե նման ոգով ամեն ինչ շարունակվի։ Նյութի աղբյուրը Best Times կետրու։ Բայդենը չէր կատակում, երբ Պուտինին կես տարի ժամանակ էր տալիս։ Մեր զրուցակիցն է Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Վերջին շրջանում ԱՄՆ-ի կողմից եկող դրական ազդակներ կան։ Նյու Յորքում Հայաստանի ագնախարարը հանդիպել է Ֆրանսիայի ագնախարարի հետ, որտեղ կողմերը կարևորել են Մինսկի խմբի համանախագահության շրջանում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Դուք ինչպես եք գնահատում ԱՄՆ-ի և Ֆրանսիայի կողմից եկող դրական ազդակները։ Որպես եվրոպական կուսակցություն մենք բնականաբար դրական ենք վերաբերվում նման ազդակներին և հենց այդ պատճառով առաջարկում եմ ուշադրություն հրավիրել մի կարևոր հանգամանքի վրա։ Այս ամենը մաս է կազմում շատ ավելի մեծ գործընթացի և միանշանակ կսխալվենք, եթե փորձենք առանձին դիտարկել զարգացումները Հայաստանի վերաբերյալ։ Իսկ պատկերն այն է, որ հենց Նյու Յորքում, հենց Հայաստանի անկախության վերականգնման 30-ամյակին կարևորագույն և դարակազմիկ իրադարձություն տեղի ունեցավ։ Փաստորեն Միացյալ Նահանգները և Չինաստանը ազդարարեցին նոր աշխարհակարգի ստեղծման մասին, որը բաժանում է մեր քաղաքակրթությունը երկու նոր բևեռի։ Սա երկբևեռ աշխարհ է, որը գլխավորում են Միացյալ Նահանգներն ու Չինաստանը, և աշխարհի նոր բաժանումը տեղի կունենա Ռուսաստանի ազդեցության նախկին գոտիների հաշվին։ Հայաստանին վերաբերվող ազդակները բնականաբար դրական են, որոնց մասին մենք ամիսներ շարունակ ասել ենք, Հայաստանը մտնելու է արևմտյան ճամբար։ Ցավոք սրտի Հայաստանի հասարակությունը և իշխանությունը համապատասխան չեն արձագանքում արևմուտքից եկող դրական ուղերձներին։ Այնուամենայնիվ Հայաստանն ունի չափազանց կարևոր աշխարհքաղաքական դիրք։ Կրկնում եմ, ազդակները այո դրական են և զարգացումները լինելու են բարենպաստ։ Դրա համար մենք պարտավոր ենք աշխատանքի մեր չափաբաժինը կատարել և ճանապարհի մեր մասն անցնել։ Ցավոք ներկայիս իշխանությունները վախվորած են։ Այս առումով պատահական չէ, որ ՄԱԿ-ի նստաշրջանում Ղարաբաղյան հակամարտության թեման ևս օրակարգային է։ Այո, այսօր ԵՄ-ն 32 էջանոց փաստաթուղթ է պատրաստել, ինչը դատավճիռ և մահապատիժ է Պուտինյան ռեժիմի համար։ Այստեղ շարադրված են բոլոր հանցագործությունները վերջին 20 տարիների, բոլոր սպանությունները, միջամտությունները, գազի, նավթի մանիպուլյացիաները և այլ բարբարոսություններ։ Միակ բանը, որ այնտեղ խոսք չկա Արցախյան պատերազմի մասին և դրա մեղքի իշխանությունների վրա է, որովհետև մեր հասարակությունը և մեր իշխանությունները այդպես էլ չեն համարձակվել իլուր աշխարհի փաստել, որ այս ամենի մեղքը Ռուսաստանն է կրում, և շարունակում ենք մնալ ֆորմալ ՌԴ-ի դաշնակից և հետևաբար ֆորմալ ձևով արևմուտքի թշնամին ենք։ Այնուամենայնիվ արևմուտքը շարունակում է մեզ դիտել որպես արևմտյան քաղաքակրթության մաս, մեզ թույլ չեն տալիս պարտվել, որքան էլ դա կարող է զավեշտալի հնչել, բայց եթե մենք դեռևս ուժեղ ենք, դա արևմուտքի ջանքերի շնորհիվ է։ Պատահական չէ, որ Կրեմլը լրջորեն անհանգստացած է ԵՄ-ի կողմից Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն տրամադրելու հարցում։ Իհարկե պատահական չէ։ Պատահական